պետք է ռեգիստրացիոնը, ասում ես չէ։ Դրա համար չեն հարցնում։ Եթե ուզում ես, այսինքն բեռնատարի վարորդը ուրիշ անցակետով անցնում, լեղկավիկն ուրիշ, լեղկավիկն ուրիշ, հա։ Տուրիստն են ուրիշ է։ Ոչ տուրիստ ենք, ոչ հանգստանալու ենք, չգիտեմ, ոչ աշխատելու ենք, ոչ չաշխատելու։ Մենք գնացել ենք մեր գործը անելու։ Մենք դրա մեջը չպետք է ելնենք, էլի, այսինքն մենք հա մենք եթում ենք մեր երկրի համար, բեռ ենք բերում։ Մենք Հայաստանում ենք, սահմանափակում չպետք է լինի։ Ոչ թե Ռուսաստանում, որ ինչ պետք է անենք, որ 90 օրից ավելի կարող եք մնալ։ Կա այտենց կարգավորում, որ ոչ մի կարգավորում Հարգելիս, եթե ճանապարհը փակվում է, մեր մեղավորությունն է, արհեստական հերթ են ստեղծում, մեր մեղավորությունն է։ Կամավորները չեն աշխատում, մեր մեղ Հա, հա, 170 օրը բավարար է։ 170 Դե միշտ եղել է, 170 օրը եղել է, բավարարել է։ Մի 90 օրը շատ քիչ է։ Մոտարապես 7-8 ամիս հետո էդի սպառվում է։ Բայց նկարագրեք ոնց, որտեղ ճանապարհն Դե ճանապարհը փակ է լինում։ Ասենք Մոսկվա գնալ գալը, ասենք 6 օր է տևում, բայց մենք 20 օրում ենք գնում, հետո գնում գալիս, որովհետև ճանապարհները փակ է, գալիս ես հերթ ես կայնում, մինչև հերթը հասնում է, գալիս ես անցնում ես, մի 10 քանի օր մենակ Ռուսաստանում մի անգամվա համար մնում ես։ Այսինքն 4 անգամ գնացիք։ 6 անգամ գնացիր եկա, 6-7 անգամ գնացիր, մաքսիմում էդի լրիվ սպառվում է։ Դու էլ չես կարալու էդ աս։ Նու 95%-ից թե տղեքինը, սաղինը անցած է։ Էլի մեկ են ծռնտանը Քանի մարդ կա այստեղ, որ բան ունի, մուտքի արգելք ունի արդեն։ Համար այստեղ ով կա, սա չէ, արգելք չէ։ 7 հռեսից 120 օր են մնացել այնտեղ։ Եկել ենք էլ, որ սաղինս էլ չէ։ Նայեք, այս խնդրի համար, այս խնդրի համար տարեսկզբին Տիկին Բեժանյանը տեղյակ պահեց, որ սենց խնդիր է ալնելով, նու կառավարությունն էլ պետք է որ իրանք ոնց որ իրանց գործն է, էլի պետք է իմանան։ Ու այս հարցի մասին չեն զբաղվել, եկե հասել է այսօր արդեն մարդկանց բռնում են օրը 10 հոգու, 20 հոգու, ասենք բան է, Ռուսաստանի հետ աշխատող միլիցիայի աշխատողների բանն է, կամքով է, էլի նայում են դեմքի, խոսքի դեմքը դուր եկավ, կարող է անցնես գնաս, դեմքը դուրը չեկավ, կարող է սիմպաթիա է, էլի բռնել, ասենք դեպորտ, կանչում են, հաշվում են, ասում են վсё, գնացիր տուն։ Բայց այս մարդը Եթե մի տարի առաջ զբաղվեին, խնդիրը սենց չէր սրանք։ Որ զբաղվեն, դեն չէր լինի խնդիրը։ Հա, որովհետև Ասում է զբաղվում ենք, ինչ են զբաղվել, տարվա սկզբին որ իմացել են իրանք։ Նավով են կարում ստեղ բեռ բերենք։ Ոչ, երկաթ գիծ ունենք, մերը էս բանն է, էս մի ճանապարհն է։ Իրանք կարան դրա համար մեզ զիջեն ինչ-որ բան, որովհետև ուրիշ ճանապարհ չունենք։ Եթե էս ամեն ինչը խոսքի սենց շարունակվի, պետք է բլոկադա խփեն, վсё, բլոկադա է էսի, իրոքից էս բլոկադա է։ Ասենք, եթե 10%-ն էլ աշխատի, չի հասցնել, ինչ ուզում են անեն, մենք էս մեր բեռները, ասենք, կարող է մենակ ալուր կարենանք, լավ հասցնենք ստեղ։ Այն որ խոսքի բան, ասենց 9-1-1-ի նման բերեն ալուրը հասցնեն, որ ստեղ սոված չմնա։ Մեր բեռները չեն կարալու բերեն։ Կոնկրետ հենց հիմի որ նորմալ է, մենք ներկրման խնդիր ունենք։ Դուք ասենք կարող է չգիտեք, մենք դրա մեջ ենք։ Մենք մեր բեռները չեն կարում բերենք։ Ավտո չկա վերևները, Մոսկվա, չգիտեմ, լիքը տեղեր, մենք ավտո չունենք, որ մեր բեռները բերենք։ Էսի вообще սենց, չգիտեմ, կոլապս ալնելու էլի։ Ինքը